Ասան Ասարյան, դուք հանդես եք եկել ինքնիշխան Հայաստան նախաձեռնությամբ, նախ նախաձեռնության նպատակը որն է եւ ովքեր են նախաձեռնության անդամները, իսկեն դրանից։ Նախաձեռնությունը ապրիլի 23-ին համագումարն ադրանականելու քաղաքական ուժի հայտը ներկայացրենք պետրեստեր եւ նպատակը բնականաբար Հայաստանում քաղաքացիներին այլ ընտրանք ներկայացնելն է, որ քաղաքական մոդել ներկայացնող քաղաքական լուծումներ ներկայացնելն է եւ ավելի շատ մեր մասին խոսենք համագումարին եւ այսօրին արծաթ։ Այսինքն կուսակցություն է ստեղծվելու։ Կուսակցություն է ստեղծվում հայտը ներկայացնելու կուսակցությանը։ Ինքնիշխան Հայաստան է կոչվելու։ Հայաստան կուսակցությունը լինելու համագումարը ապրիլի 23-ին։ Կուսակցությունը ընդի մադրիդ է լինելու թե իշխանամետ։ Բնականաբար ընդի մադրիդ կուսակցությունը լինելու։ Այսինքն դուք չեք կիսում այս պայն Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը։ Դուք հենց համարում որ Փաշինյանը հանձնել է Արցախը դավաճանությունը տեղի ունեցել նրա կողմից։ Չեմ կարծում։ Շուշին, Հադրութն են հանձնել։ Ուղղակի կարծում եմ որ որպեսի մեկի որոցը մեկի մասին դավաճանության փաստի մասին խոսենք, այդ փաստը պետք է իրավաբանորեն ամրագրվի, որտեղ դավաճանությունը այդպես ես չի որ ամեն մեկին ասել դավաճանություն, բայց այն որ դիքը սխալներ արվել են և նախկին իշխանությունների կողմից և որվա իշխանության կողմից դա ակնհայտ է։ Պարոն Սանասյան, դուք չեք տեսնում պրոթուրքական քաղաքականություն հստակ գիտած իշխանությունների կողմից։ Ոչ, չեմ տեսնում։ Ինչու՞։ Որովհետև չեմ տեսնում պրոթուրքական քաղաքականություն, դա պետք է հիմնավորեն, ովքեր որ ասում են պրոթուրքական քաղաքականություն, պետք է հիմնավորեն թե ինչի համար է։ Նրանց առած հայտարարությունները, որ Շուշին ադրբեջանական է, քարվաճառը մերը չի եղել, Թուրքիայի հետ պետք է բարեկամություն հաստատենք։ Ես բարեկամություն աբսուրդներին չեմ պատասխանում։ Թուրքիա մեզ ճշտամի է, թե բարեկամ պատասխանում։ Բարեկամ Թուրքիա մեզ ճշտամական գործունեությունը ծավալել է Հայաստանի նկատմամբ շատ երկար եւ այլ բանը որ Թուրքիայի հետ պետք է խոսալ, բայց բարեկամության մասին չի մասնակցել։ Թուրքիան պետք է առերեսվի պատմության իր սև էջերի հետ եւ որ ոչ թե մեր փոխարեն պետք է Թուրքիայի հետ խոսան, մենք պետք է խոսենք։ Խոսելը չի նշանակում բարեկամություն անել։ Այսինքն դուք այս պահին համարում եք Թուրքիան, որ եւ որ Թուրքիան եւ Ադրբեջանը մեր ճշտամի պետություններ են։ Մենք դե Հայաստանի իշխանությունները համարում են որ պետք է փոխշտկել մոտեցումները։ Արմեն Գրիգորյան օրինակ պատրաստ են շտկելու, դրա համար պետք է համապատասխան հայտարարություններ անել։ Արսանացյան տեղեկություն տարածվեց որ հնարավոր է ձեր նախաձեռնությունը Դաշինկով հանդես Կարմամ Ռաբաժանյանի ձևավորած քաղաքական ուժի եւ մյուսների հետ հավանական համարում եք թե ոչ, ինչպես Արման Բաբաջանյանի հետ համագործակցությունը։ Սպայն ոչ մի դաշինքի մասին չի խոսում, սպայն մեր ուժի կայացման աշխատանքներն ենք տանում եւ որևիցե դաշինքի մասին չենք խոսում։ Ինչ շեշտադրումներով եք տարբեր ուժերի հետ խորհրդակցությունների ուղղված դաշինքի մասին։ Ինչ շեշտադրումներով եք ձեր թեզը առաջ տանելու։ Դուք ընդդիմադիր եք, դաշտում կան բազմաթիվ ընդդիմադիր խաղացողներ, դուք էլ եք քննադատում Փաշինյանին, մյուսներն էլ են քննադատում, դուք ինչով եք տարբերվելու։ Քաղաքական քննադատելու ենք, ներկայացնում ենք այն ինչ որ պետք է արվել ու չի արվել։ Եվ այդպես ավելի անկյունակարային ներկայացնել։ Նկատի ունեմ ինչով եք համոզելու, որ օրինակ, չգիտեմ, կամ Փաշինյանին առանձին ընդդիմություն չեք լինելու, fake ընդդիմություն չեք լինելու, գրպանային չեք լինելու։ Գործնալության ժամանակ երբևիցե fake գործերով չեմ զբաղվել, եւ եթե քննադատությունը կա, քննադատությունը հիմնավոր առնելու ոչ թե ուղղակի պոպուլիստական հայտարարություններ արելու, այլ հիմնավոր ներկայացնելու, թե ինչի համար, ինչ են սխալանում եւ ինչ պետք է ուղղակի։ Մասնակցել եք ընտրություններին, եթե լինեն դրանք, հույս ունեք որ կհաղթարարեք նվազագույն շեմը։ Բնականաբար։ Միանձնյա թե ինչ որ դաշինք։ Միանձնյակը մասնակցեք թե դաշինք։ Ամեն դեպքում դաշինք ներկա ու նախին նախին իշխանությունների հետ չենք դաշինք չի։ Իսկ արկա կուսակցությունների, օրինակ նորից կգնամ Արման Բաբաջանյանի ուսների, որոնք հարում են Նիկոլ Փաշինյանին ավելի շատ։ Ես չգիտեմ հարում են թե ինչ, մենք մեր գործով ենք զբաղվում։ Լավ, իսկ լուծումներ ունեք կոնկրետ տեսլական, օրինակ, չգիտեմ, ինչ եք խոստանալու հայաստանի քաղաքացիներին Արցախի լուծվի հարցի հետ կապված։ Ես ժամանակ այդ մանրամասները խոսելու եմ, ես ոչ թե իմ անձնական կարծիքն եմ ներկայացնելու, կուսակցության համագումարի շատ հստակ մանրամասներով ներկայացնելու ենք այն ընդրանք։ Ո՞վ է գլխավորելու ցուցակը կամ լիդերը լինելու։ Իսպայն ոչ մի նման բան ասի չեն կարող։ Իսկ քաղաքական նախաձեռնությունը, որը որ դառնալու է քաղաքական ուժ, այս ժամանակ էլ կոնկրետ կներկայացնեն։ Դուք ժառանգությունից եք եղել, ես տեսա նաև նախաձեռնության անդամներից Հովսեփին Ղազարյանով եւս ժառանգության անդամ է եղել, ելի մարտիկան ժառանգությունից։
ժառանգությունից թե մարդիկ ոչ թե ժառանգությունից, այլ մարդիկ ովքեր եղել են ժառանգության իսկ այլ ուրիշ այլ քաղաքական ուժերից կամ հանրային դեմքեր կան, որոնց անունները ծանոթ են հանրությանը։ Հիմա չեմ կարող ասել այդ մասին, տեսնենք։ Լավ, շնորհակալ եմ։